Ողջույն բոլորին, այսօր կպատրաստեմ ձկան խաշլամա։ Ձուկը արդեն աղ եմ արել և մոտավորապես 5 ժամ պահել եմ սառնարանում։ Մեզ պետք է կարտոֆիլ, կարմիր և կանաչ քաղցր պղպեղներ, կարմիր կծու պղպեղ, կիտրոն, լոլիկ, գլուխսող, կանաչիներից էլ կօգտագործեմ համեմ, սամիտ, մաղադանոս և թարխուն։ Մի փոքր էլ կարապ կօգտագործեմ, աղը կլինի դափնու տերև, սև պղպեղ, կարմիր քաղցր պղպեղ, մի փոքր էլ համեմված աղ։ Ի տարբերություն մսով խաշլամայի, ձկան խաշլաման պատրաստելիս առաջին շերտը դնում են կարտոֆիլները և մի փոքր կարաք ենք ավելացնում, որը մսով խաշլամայի դեպքում չենք օգտագործում։ Կարտոֆիլները միջին չափի են, չեմ կտրում, այսպես էլ կդնեմ։ Դափնու տերևն էլ կավելացնեմ։ Հաջորդ շերտը ձուկը կդնեմ, քանի որ ձուկը ավելի շուտ է եփում, քան կարտոֆիլը, վրայից կդնենք, որպեսզի փուլ չգա եփվելու ընթացքում, պահպանի իր ամբողջական տեսքը։ Ձուկը մանր կտորների կկտրատենք։ Հիմա կսկսենք շարել բանջարեղենները։ Սոխը կկտրատենք օղակաձև։ Նույն ձև կկտրատենք պղպեղները և լոլիկները։
Հիմա կարելի է ավելացնել համեմունքները։ Համեմված աղը կլցնեմ։ Կարմիր քարծր պղպեղ։ Եվ սև պղպեղ։ Աղը միթեի կթալ ավելացնեմ, քանի որ ձուկը արդեն աղով համեմված է։ Մի հատ կծու պղպեղ կտնենք, այսպես մեջտեղից կծակեմ, որպեսի կծվությունը տամ։ Կանաչիները չեմ կտրատի, այսպես մի փունջ կտնենք, եթե հելուց հետո կհանենք, իսկ մատուցելիս կավելացնենք արդեն կտրատված թարմ կանաչի։ Վրայից էլ կիտրոն կտնենք։ Կավելացնենք մի բաժակ ջուր և կեփենք ցածր կրակի վրա 30-ից 40 րոպե։ Մեր ձկով խաշլաման արդեն պատրաստ է, հիմա կարելի է մատուցել։ Վրայից էլ կավելացնենք թարմ կտրատված կանաչի և կհամտեսենք։ Այսօրվա համար այսքանը, բարի ախորժակ։